Ողջույն հայկական աշխարհ, ողջույն բոլոր նրանց, ովքեր ուզում են գտնվել նոր իրադարձության կենտրոնում։ Այդ իրադարձության անունն է ժողովրդական երկիչ։ Շանթերուստան ընկերությունը մեկնարկում է միշտ սպասված, միշտ սիրված, կայացած ու բացառիկ ժողովրդական երկիչ 3 հեռուստանախագիծը։ Այս նախագծի նպատակն է պահպանել ու վերապրեցնել մեր ժողովրդական երկը։ Ժողովրդական երկիչ 3 ժողովրդական երկի նոր շնչառություն, մեզ բարի մեկնարկ։ Ժողովրդական երկիչ նախագծի մեկնարկը տրված է Շանթ հեռուստաընկերության մուտքի մոտ ոգևորվածության նորալիք է։ Այդ ներկայացրած մասնակիցների թիվը գերազանցել էր նախորդ 2 եթերաշրջանների ցուցանիշները։ Հարյուրավոր երիտասարդներ վաղուց սպասում էին այս իրադարձությանը։ Սա բացառիկ հնարավորություն և փայլուն ասպարեզ է բոլոր նրանց համար, ովքեր փորձում են իրենց ձայնը լսելի դարձնել ամենքին։ Սա երազանքներն իրականացնելու ամենամոտ և ուղիղ ճանապարհն է։ Սկսվում է երգող նոր սերնդի բացահայտման ուղին։ Ժողովրդական երգիչ 3 նոր եթերաշրջան, նոր մեկնարկ, նոր ձայներ, ամեն ինչ նորովի։ Նրանք բացահայտվելու ու հղկվելու են հենց ձեր աչքի առջև։ Իսկ մինչև այդ նրանց մաղթենք բարի ճանապարհ ու բարի լսումներ ծափահարություններով։ Քիչ անց կսկսվեն առաջին օրվա լսումները։ Եթե նախորդ 2 եթերաշրջաններում ժյուրին հանդես էր եկել նույն անփոփոխ կազմով, ապա այս անգամ դատավորի աթոռին նստելու են նոր դեմքեր։ Սպասվում է միանգամայն նոր կազմ։ Ծանոթ ու սիրելի մարդկանց շուրթերից այսօր մենք լսելու ենք «Այո, այո, ոչ, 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 այո» և բազմաթիվ այդպիսի խոսքեր, որոնք կամ անցկացնելու են մեր մասնակիցներին, կամ ոչ։ Բարի աշխատանք ձեզ։ Երգահան, բանաստեղծ, լրագրող և հեռուստատեսային ռեժիսոր Սասուն Պասկևիչյանը կրթությամբ շինարար ինժեներ է։ Երկար տարիներ աշխատել է հենց այս մասնագիտությամբ, իսկ գրել սկսել է 19 տարեկանից։ 100-ից ավելի հայերեն երգերի հեղինակ է հենց իր և բազմաթիվ այլ հայ մեծերի խոսքերի հիման վրա։ Այդ երգերը կատարել են թե Հայաստանի և թե Սփյուռքի մեծանուն երգիչ երգչուհիները։ Ցավով պետք է նշեմ, որ գոնե վերջին մի 30 տարվա ընթացքում ինձ թվում է ժողովրդական երգի նահանջը։ Շանթ հեռուստատեսությունը, երբ որ սկսեց, ասենք, ժողովրդական երգիչ հաղորդումների շարքը, դա երևի նորություն էր, և հավատացեք ինձ, դուք ճիշտ է, հեռուստատեսության աշխատող եք, բայց ես շփվելով, ասենք, տարբեր տարիքի մարդկանց, տարբեր բնակավայրի մարդկանց հետ, բոլորը հիացած են այդ հաղորդումներում, և նաև եղավ, ասենք, թե մեր ժողովրդական բարերի, հետո եղավ դուդուկի ընտրյալները, այդ բոլորը հիացական, ես կապ ունեմ նաև Սփյուռքի հետ, և հրաշալի մեկնաբանություններ է լսում ու հիացմունք էին։ Երբ որ նորից սկսվեց այս ժողովրդական երգիչ հաղորդումների ես հաղորդաշարը, և ինձ հրավիրեցին որպես ժյուրիի կազմ մասնակցել, ես ասեցի, որ դա ինձ համար պատիվ է, իրոք պատիվ է, մեծագույն սիրով ընդունեցի։ Ինձ հետաքրքրում է երգչի և երգի փոխադարձ կապը, և երգիչը որքանով է կարողանում բացահայտել երգի իմաստը։ Ես բազմիցս ասել եմ, որ գոյությունն է երաժշտական ճաշակից մինչև ազգային անվտանգություն գնացող գիծ։ Երբ որ դու ժողովրդին տալիս ես նրա ազգային մշակույթը, ապա ժողովրդի հայրենասիրությունը նաև ավելանում է։ Իսկ առանց հայրենասիրության ինչպես մենք կարող ենք մեր ազգը պահել։ Իսկ ժողովրդական երգիչ այս հաղորդաշարը նպաստում է մեր ազգապահպանմանը։ Սարերը ձյուն են հագել։ Հայկուհի Բաբախանյան, ժողովրդական երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանի հաղթող։ Հայկուհին 7-ամյա երաժշտական կրթություն ունի որպես դաշնակահարուհի։ 9 տարեկանից սովորել է Ջիվանու անվան աշուղական դպրոցի ժող վոկալ բաժնում։ 15-ում ընդունվել է Հավասի երիտասարդական անսամբլ։ Միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո 2 տարի սովորել է Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջում։ Հիմա Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի առաջին կուրսի ուսանողուհի է։ Մեր սիրելի Հայկուհին այսօր մեր գերազանց սովորող ուսանողներից մեկն է։ Ես վստահ եմ, որ նա տեսական գիտելիքները խորքով կյուրացնի,
կկատարելագործի երկեցողությունը իր վարպետ ուսուցչի մոտ եւ առավել եւս մեր ժողովրդի համար կդառնա լավագույն երկչուիներից մեկը։ Իսկ նախագծին մասնակցելիս 9-րդ դասարան էի, դեռ դպրոցը չէի ավարտել եւ տարվա վերջին ամիսներն էր։ Հաղթանակից չէի սպասում ընդհանրապես, շատ անսպասելի էր, նաև շատ ուրախալի։ Ժանթ հեռուստաընկերության ժողովրդական երգիչ նախագծի 2-րդ եթերաշրջանի հաղթողը դարձել է Հայկուհի Բաբախանյանը։ Երբ իմ անունը պարոն Ռուբինյանը կարդաց, ես չգիտեմ, ես չէի հավատում, որ դա իսկապես ես հաղթել եմ, ինձ թվում էր, թե դա 2-րդ տեղի անունն է։ Նույնիսկ հայրս, որ նստած էր դահլիճում, ինքն էլ չի կողմնորոշվել այդ պահին, որ իսկապես իմ անունն են կարդացել, դա առաջի տեղն էր, և այնտեղ կադրով կա էլի, որ մամային հարցնում է, բայց Հայկուհին է հաղթել, թե ես 2-րդ տեղն էր։ Երբ ինձ առաջարկեցին ժյուրի անդամ լինել, ես շատ զարմացա, ինչպես նաև դա մեծ պատասխանատվություն էր ինձ համար, քանի որ դեռ ես փոքր եմ ժյուրի նստելու և գնահատելու համար մասնակիցներին, և իհարկե հասկանում, որ կարող էին իմ տեղ նստել շատ ավելի լուրջ մասնագետներ։ Բայց հետո պարզաբանեցին, որ քանի որ ես էլ եմ անցել այդ ուղին, ես շատ լավ կհասկանամ մասնակիցների տվյալ հոգեվիճակը։ Ուզում եմ ասել, որ նախագծին մասնակցում են իմ շատ լավ ընկերները, գրեթե բոլորը, թե Ջիվանու դպրոցից, թե Ռոմանս Մելիքյանից, թե կոնսերվատորիայից, ինձ համար իհարկե շատ դժվար է, բայց աշխատանքը մնում է աշխատանք, պարզապես պետք է օբյեկտիվ լինել, ընկերություն ընկերություն, աշխատանքը աշխատանք։ Լևոն Հարությունյան, դերասան։ Դերասանի ճանապարհը Լևոն Հարությունյանը սկսել է 90-ականներին Վիգեն Ստեփանյանի Արձագանք թատրոն ստուդիայում։ Վիգենը ինչ հարցրի չգիտի, ասեց՝ մի հատ երգի երգեցի, ասեց՝ ընթուված է, ես Կոմիտաս երգեցի։ Ես Կոմիտասի հետ վաղ ինձ փրկեց։ Իրականում Լևոնը երգում է մի քանի տարին մեկ եւ միայն երկու երգ։ Կոմիտասի մշակումն է, Վասպուրականի շրջանի երգերն է։ Մեկ կոչվում է Թակավորի ինչ բերեմ քյունումա, մեկտեն նստիմ գյամին տերթամ աղթամար, այս երկու երգերն են։ Արձագանք թատրոն ստուդիան դարձավ դերասանի թատրոն, հետո վերանվանվեց մետրո թատրոն եւ արդեն նոր ղեկավար Նիկոլայ Ծատուրյանը Լևոնին տվեց գլխավոր դեր։ Նիկոլայ Իվանչը դերը տվեց Ուիլի Թիթիջիկ եւ երեքն են մի աղջիկ այդ ներկայացման մեջ։ Իմ համար աշխարհի ամենալավ պարտնյորի հետ էի խաղում, Աննա Էլբակյան։ Երկընդեղ խաղում էինք նաեւ Ազատ Գասպարյաններ, Վիգեն Ստեփանյաններ, Արմինե Գրիգորյաններ, Ֆորշներ, դե տարին ստացա Ստանիսլավսկու և Նիմիրովիչ Դանչենկոյի անվան մրցանակը, լավագույն դերասան։ Մինչև այսօր էլ Լևոնն աշխատում է մետրո թատրոնում, զբաղված է հրեշը լուսնի վրա, աշխարհի վերջին օրը և Արալես ներկայացումներում։ Նա հայտնի և սիրված է նաև Մեա Կուլպա ներկայացմամբ։ Կարաս լինես լավ դերասան, կարաս լինես շատ տաղանդավոր դերասան, այդ ինչ չի վերաբերում, ես ընդհանրապես եմ ասում, բայց չունենաս ու դա չբախտ, հա, ես իմ ասուս գոյում թութութու միշտ այդ կա եղել է, ինձ հանդիպել են նես մարդիկ, որոնցից ես անդած սովորել եմ, շատ կարևոր է էլի։ Հիմա Լևոնը խաղում է Ջինջան ներկայացման մեջ և Շանթ հեռուստաընկերության Վերվարածները սերիալում։ Այժմ արդեն ավելանում է ևս մեկ դեր՝ ժողովրդական երգիչ 3 նախագծի ժյուրիի անդամ։ Այս նախագիծը նույնիսկ կարող եմ ասել ինքը հեղափոխություն արեց զուտ հայրիս ու ընդհանրապես ամեն մեկի հայկական գենետիկայի հետ, ինքը փոքր հեղափոխություն արեց, այսինքն փոխվեց կարծիքը ժողովրդական երգի մասին, այսինքն քնից հանվեց ինքը, ու ամենակարևորը այսօր թե կոնսերվատորիայում և թե ուրիշ երաժշտական հաստատություններում նույն ժողովրդական բաժնում ընդունվողների ցանկությունը մեծացել է, այդ շատ կարևոր է։ Իմ կողքին կան պրոֆեսիոնալներ,
որոնք կարողանան ավելի ճիշտ բացատրություն տալ։ Ես իմ անկյունագետից կնայեմ այդ մարդուն, կհասկանամ ինչքան իմ բարության, իմ դավրատայի ու ամենակարևոր իմ չարության մեջ ես իրեն կասեմ այն, ինչ որ ես մտածում եմ, բայց ամենակարևորը պետք է որ լինեմ անկեղծ ու չխաբեմ։ Էտա տեսնենք հլա ուր ենք հասնել։ Հենց այստեղ, այս բեմում իրենց առաջին քայլերն են արել ժողովրդական երգիչ նախագծի հաղթողներ Հայկուի Բաբախանյանն ու Սևա Կամրոյանը։ Վաղը նրանց կողքին հայտնվելու է նոր անուն։ Մենք հենց այդ ճանապարհի վրա ենք։ Լսումները սկսված են, բացահայտեք նոր ժողովրդական երգչին նոր լույսերի ներքո։ Շանթ հեռուստաընկերության այս նախասրահը բազմիցս դարձել է սպասումների լարվածության, հուզմունքի, ուրախության ու տխրության սպասատեղի։ Իսկ հիմա այս բազմաթիվ նիշերից ես կվերցնեմ առաջինը, 001-ը, ու կներկայացնեմ այն աղջկան, ով առաջինն է ներկայանալու ժողովրդական երգիչ նախագծի լսումներին։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ներկայացեք։ Համբարյան Արմինե։ Արմինե, ինչու եք եկել, ինչի համար եք պայքարելու և որն է ձեր հոգու երգը։ Դե բոլորս էլ եկել ենք, որպեսզի հաղթենք, և իմ կյանքի միակ երազանքը դա եղել է, որ ես երգեմ, և փոքրուց էլ երգել եմ ու կուզենամ, որ մասնակցությունը ինձ բերի մենակ հաղթանակ։ Շատ-շատ աչքեր հիմա քեզ նայում են, առաջինը դու ես, միշտ լինել առաջինը, դժվարը, ես ուզում եմ առաջինին ծափահարենք և տա Աստված նրան հաջողություն սպասվի։ Խոսիր անգին, զուրես մնում լուրում ունջ, վերկաց փարվիր, սիրած յարդ եկել է, բերել եմ քեզ քաղցրաբույր մի ծաղկե փունջ, վերկաց ջարդ անգին քարդ եկել է։ Կարծե բավական է այդ։ Լավ էր, ուղղակի պետք է ավելի ռիսկով երգել ու համոզես մեզ, որ այդպես է, որ յարդ եկել է, կամ յարդ պետք է գա, ես այո եմ ասում։ Ինձ շատ դուր եկավ ձեր կատարումը, իսկ որ առաջինն եք հուզվում եք, ինչու համար։ Չգիտեմ։ Ես ասելու է այո, բայց հիմա էլ պետք է ասեմ։ Ազգի սպարտություն ու գենետիկան արթնացրու մեջ է, բեմես եք է, մի հատ կյանք տուր, ու ամենակարևորը շատ ճիշտ բան ասեց, այն ինչ որ երգում եք, անպայման հասկացեք ինչ եք երգում։ Մի քիչ դաժան բան եմ ասում, ես ասում եմ այո, բայց ջղայնացած այո, յա։ Աղջիկ ջան, անց ես։ Ինչ ասաց ջուրին։ Շատ բան ասեց, ուղղակի մի փոքր հոգի պետք է լինի, չնայած կար երևի առաջի մասնակիցների, առաջի կատարողների, դրա մեջ մի քիչ հուզմունք կար, դե բնականաբար բոլորի մոտ երևի այդպես է, բայց կաշխատեմ վերացնել այդ ամենը։ Լսումների առաջին օրվա առաջին մասնակցին մենք ճանապարհեցինք, մնացյալիդ էլ ցանկանում եմ հաջողություն, կարողացեք ձեր հոգու և սրտի երգով հուզել մեր ժողովրդական երգիչ երեք նախագծի ժյուրի անդամներին։ Հաջողություն ձեզ։ Նախնական լսումները ցույց տվեցին, որ մասնակիցների շատերը հայտնվել են ճիշտ տեղում և ճիշտ ժամանակին։ Շնորհալի երիտասարդների համար սա նոր հեռանկարի սկիզբ է։ Սիրում եմ քեզ, խաբար չունիս, հորով էլ ես ճիգարս, դու հետ սիրտու ճիգար չունիս, ունչ-ունչ ծաղ կաչին արը։ Լավ, մի հատ ուրիշ բան նորից։ Ջաղացս պատիկ, պատիկ, աչքերս լրան հատիկ, ամեն քեզի տեսնելիս, համ-համ վարձում համզատի։ Լավ, Ժենյա ջան, լավ։ Ես ասում եմ այո քեզ, Ժենյա ջան, չեմ ուզում շատ տանջել։ Բայց իմ հերթներ։ Դե դու մտածում ես։ Չեմ մտածում։
Ես ասում եմ, ինչ ուզում ես արա, ես արդեն Ջենյա, ինչ ուզում ես արա, ասում եմ։ Ջեն, տես մի նայ վրես, ես քեզ բան եմ ասում, ինչ ուզում ես արա։ Ջենյա ջան, ես արեմ ասում, այո, Ջենյա ջան։ Ունի մոսանես Առանց քեզի երկել չեմ կարող Սրտիս տավիղը բացի քեզնից էլ չունիմ լարող Սիրուն սևաչերում կարմիր վարդայի տերուն Շանթուն քերուն շուխ մազերուն Լավ, լավ, հելը մի հատ էլ տենց Մուսայի խառը մի բան Զեփյուրը եկե Դավա Զեփյուր կդառնամ մեղմի կանամ Սարերից գիչնեմ, նստեմ քո դռան։ Ջան, սիրուցը թարփած, ասպետի նման, թուրս կդնեմ։ Լավ, Մելին է, Ջան, Մելին է։ Ալո, ալո, Մելին է։ Այո։ Տեղդ փոխի, կտրտում ես, Մելին է։ Ալո։ Այո, այո։ Ես քեզ ինչ-որ վատ բան արել եմ։ Ոչ։ Բա ինչ ես քո երկով իմ հետ այդ տոնով խոսում։ Ո՞նց եմ խոսում։ Ես վիրավորված եմ խորապես։ Ոայ։ Առաջին հերթին ինքս ինձնից, որ ես թույլ տվեցի, որ դու քո երկով իմ հետ այդ տոնով խոսաս։ Ես քեզ ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ ասում այո։ Ես էլ եմ ասում այո։ Շնորհակալ։ Կհանդիպենք մի անգամ։ Հալվեց սարերի ձյունը, խալեր ու դղուր բնջան աղջիկ, բնեն թրավ թերչունը, խալեր ու դղուր բնազ աղջիկ. Ես հիաստափված եմ, չգիտեմ։ Ինչ։ Ինչ, բալա։ Դու քան տարեկան էիր? 16 Մեր մոտ 17-ից էր, չէ? Ինչ Չէ ջան, լուրջ, չես անցնում Վայ Չասկա, դա եկել ես հետս վիճելու, բալա Չէ Ի, վայ, չէ Մի ես ասում եմ, չես անցնում, ուրեմ վսյո, բալ Խնդրում եմ, առանց իրար հետ նեղանալու Ոտև իհարկե երկրի մեջ կար բազում սխալներ Ապարատը ահա։ Հա, բայց այդ սխալները ընթացքում կուղեք։ Բայց ոնց ես ուղում, մենք դրա ժամանակը չունենք։ Վայ։ Չէ։ Խնդրում եմ գնա։ Չեմ գնում։ Բալա գնա ստեղից։ Լավ, գնամ իսկականից։ Հա, տա ջան, չես անցի ցավը տանամ։ Всё։ Լավ էլի։ Բալա, մի ինչ անենք, տենցա դուրս գալիս։ Ի, լավ, մի խափե կլոց եմ հեսա։ Մեղ կա ես երեխեն։ Բայց երեխուն ինչ է կան, եթե չի անց, ուրեմ չի անց է ծավը տանեմ, ինչ եք տենց վրեց նարան։ Լավ, դու իմա չես գում ինք ինչ ազգում։ Իս ես իմա լրիվ հասկանում եմ իրա հոգե վիճակը։ Արի մոտ ես մի ռոպե։ Հանկար չլաց ես տաթևիկ։ Արի ստկայն է։ Մետ ստեզ երկի մի բան։ Լավ, ես ասում եմ այո։ Ես ասում եմ այո, գնա տեղդ։ Սողիս ներվերը կերա բարա։ Իմի լսես մարդկանց խոսքը, խնդրեմ։ Ես էլ եմ ասում, այո։ Այո, բայց մյուս անգամ երկելուց երկիտ մեջ հոգի դիր, լավ։ Մի քիչ սրտանց երկի, սենց սուղակի երկում ես սենց օթերի մեջ։ Քեզ շնորհավորում ենք։ Աթել ջան, մի հատ հանգստացի մի։ Բալա, ես լավ բան կա մեջդ։ Հետաքրքիր տեսակ ես, լավն ես։ Խնդրում եմ այդ պահի փայփայի ու ամենակարևորը զարգացրու, հա՞լ։ Ահա։
Բալա, անցել ես, խնդրում եմ իրս փուլին, նորմալ լուրջ, հետդ ուտելու բանման վերցրու։ Բերել եմ։ Դե դավայ, գնա։ Մերսի շատ։ Ակա։ Նորմալ էր։ Համոզեցիր, դրեցիր իրան։ Չեմ համոզել, ուղղակի ինքը կատակ էր անում իմ հետ։ Անցել եմ, շատ ուրախ եմ։ Ճիշտ է, վստահ էի, որ կանցնեի, բայց Լևոն իմ հետ կատակ էր անում, ես էլ արդեն ուզում էի լացեի, որ ասեց, գնա, չես անցնում։ Բայց երեքն էլ այո ասեցին, երեք այոյով անցել եմ։ Շատ ուրախ եմ։ Ես ծնվել եմ Արարատի մարզում, Այգեզարդ գյուղից եմ, շատ սիրում եմ իմ գյուղը։ Սա Երևանի տեսողության խանգարումներ ունեցող երեխաների համար 14 հատուկ դպրոցն է։ Այստեղ Թերեզան ոչ միայն սովորում է, այլև ապրում։ Ունի իր սիրելի ննջարանն ու մահճակալը։ Մտածում եմ ավարտելուց հետո առանց իմ մահճակալի ինչ եմ անելու, որոշել եմ դիմեմ կրթության գիտության նախարարություն, մահճակալս ինստանտ անեմ տուն։ Հա, տենց։ Շատ-շատ սիրում եմ մեր սենյակը, շատ հարազատ է ինձ, երբ որ տխուր եմ լինում, գալիս եմ, այսպես նստում եմ, մի քիչ աշխարից, երկրագնդից կտրվում եմ, գնում եմ ուրիշ աշխարհ, գալիս եմ, հետո իջնում եմ, գնում եմ ուրախ արդեն։ Հիշում եմ, որ ես փոքր ժամանակ ինչքան խաղեր, որ ես կարող էի խաղալ, չեմ խաղացել, որովհետև ես շատ սիրում էի սովորել փոքր ժամանակ, ոնց որ ես իմ տարիքում, հիմա որ ես 20 տարեկան եմ լինում արդեն, այդ տարիքում մարդիկ ավելի շատ են սովորում, քան փոքր ժամանակ, իսկ ինձ մոտ հակառակն է, ես հիմա լրիվ ամբողջ օր կարող եմ խաղալ, իսկ առաջ ես կարող էի օրերով սովորել, ինձ թվում էր, որ ես կարող եմ տեսնողների նման գրել ու ես ստիպում էի հայրիկիս, որ ինքին տար սովորեցնի, չնայած որ հիմա հասկանում եմ, որ դա անհնար էր։ Այս դպրոցը մեծ ու համերաշխ ընտանիք է, որտեղ ամեն մի անդամ ունի իր պատմությունն ու իր մյուս ընտանիքը դպրոցից դուրս։ Շատ սիրում եմ, այն ամեն ինչ կապված է գյուղի հետ ընդհանրապես, չնայած որ այդքան էլ տենց ծանոթ չեմ գյուղի կյանքին, որովհետև ինձ մի ուրիշ ձև են, իմ ծնողներին ուրիշ ձև են մեծացրել։ Թերեզայի ծնողները հիմա Հայաստանում չեն, երկու ավագույժերն էլ արդեն իրենց ընտանիքներն ունեն, բայց հաճախ այցելում են Թերեզային։ Այս դպրոց եկել եմ 8 տարեկանից, շատ մեծ համառ մայրիկիս ջանքերի շնորհիվ, որովհետև հայրս համաձայն չէր, գիշերօթիկի անուն լսելիս նա ուղղակի նյարդայնանում էր, մեր տանը երկար ժամանակ այդ մասին խոսակցություններ կար, ինձ չէին ուզում ընդհանրապես դպրոց ուղարկեին։ Հենց հայրիկից էլ Թերեզան լսել էր ժողովրդական երգը, իսկ դպրոցում նա մինչև այսօր էլ երգի խմբակ է հաճախում և ոչ մի միջոցառում չի անցնում առանց նրա երգի կամ ասմունքի։ Երաժշտությունը ոչ ոք չի տեսնում, իսկ այն մարդիկ, ովքեր չեն տեսնում, այն զգում են արտասովոր խորությամբ։ Փոքրուց չեմ տեսել, բայց ոչի ծնեց, սխալ դեղերի հետևանքով, դե հիմա չեմ տեսնում, ու ինձ համար այս կյանքը սովորական է, ես այսպես ապրում եմ, իմ առօրյան այսպիսին է, ես չեմ կարծում, որ չտեսնողը, ասենք, օրինակ ես, իրավունք չունի մասնակցելու որոշ թեկուզ նախագծերի, իրավունք չունի ապրելու նորմալ մարդու կյանքով, իրավունք չունի աշխատելու, ու չտեսնողը չպիտի ունենա, ասենք, հաշմանդամը չպիտի ունենա այնպիսի հոգեբանություն, որ ես հաշմանդամ եմ, ինձ պետք է պահեն, դա ամենասխալ հոգեբանությունն է, որ կարող է մարդը երբևէ ունենա։ Ես մասնակցում եմ այս նախագծին, որովհետև ուզում եմ սովորական կյանքով ապրել, ուզում եմ ինքս էլ մասնակցել, շփվել, ծանոթանալ շատ մարդկանց հետ, ես ամենտեղ իմ ուժերը աշխատում եմ փորձել, որտեղ ստացվեց, ստացվեց, որտեղ չստացվեց, ես հաստատ չեմ կոտրվում դրանից։ Կաթիլ, կաթիլ, հավաքել եմ բարերս, խառնել սիրուս, նամակ գրել քեզ համար, հոգուս լարով ուղարկում եմ բարևս, նրանց միջով, որ իմանաս դարդերս, հոգուս լարով ուղարկում եմ բարևս, նրանց միջով, որ իմանաս դարդերս։ Դա է բավական է։ Ես ուզում ասել շնորհակալություն, որ դու այսօր ստեղ ես, շնորհակալություն քո հպարտության ու ամենակարևորը անվախության համար, ես քեզ այս անգամ ասում եմ այո, հետդ անկեղծ լինեմ, որովհետև հաստատ համոզված եմ, քո մեջ մենակ անկեղծությունն է գնահատվում, ես այս փուլին ասում եմ այո, դու անցում ես մյուս փուլ,
Բայց դուք նորենքան այդ արքի բան ասիք հետագայում շարունակելու։ Ու ես կխնդրեմ, որ դուք հետագայում շարունակեք, որտեղ Աստծուց տված շշմելու բան ունեք ձեր մեջ։ Հետաքրքիր ձայնային, չգիտեմ, յուրահատուկ ձայն կա ձեր մեջ, որը ուղղակի պետք է դրվի ճիշտ ճանապարհին, ու ամենակարևորը դա պետք է անի մասնագետը։ Ասեմ, որ Աստծո կողմից շատ մեծ բան կա տրված, ասեմ, որ քեզ շատ սիրում եմ, այսօր ասեմ, որ քո էս քայլը ինձ նենց ուշ տվեց, ու ամենակարևորը ոչ միայն ինձ, այլ շատ-շատ մարդկանց։ Բրավո, ապրես, ես ասեցի այո, արդեն մի այո ունես։ Առաջի ոգեշնչողս դուք եք, ոնց հասկացա կյանքում երևի։ Ես ասում եմ այո, ապրես։ Շնորհակալություն շատ։ Թերեզա ջան, այն դրա մասին կասկած չկա։ Ժյուրի անդամները ինձ նենց ոգեշնչել են, նենց դուխ են տվել, որ եթե ես, չգիտեմ, նույնիսկ եթե ես հաջորդ փուլից հետո չանցնեմ էլ, ինձ թվում է ես ինչ-որտեղ, ինչ-որ ձևով կայացել եմ, ես, չգիտեմ, շատ ոգևորված եմ։ Այս նախագիծը ունի իր կանոնները և չափորոշիչները, բայց մեկ է, միշտ կգտնվեն մարդիկ, ովքեր կգան իրենց ուժերը փորձելու, անկախ նրանից համապատասխանում են այդ պահանջներին, թե ոչ։ Քանի որ ջանիմ, յարքի ղուրբանիմ, ապա ինչ անիմ։ Քանի որ ջանիմ, յարքի ղուրբանիմ, ապա ինչ անիմ։ Արտասուքանիմ, շանթոքուցանիմ, յարղադետ տանիմ։ Արտասուքանիմ, շաթոքուցանիմ, յարղադետ լավ, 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 լավ։ Բաղեթրած բլբուլ եմ, պարտեզն պոկած սբուլ եմ, բաղեթրած բլբուլ եմ, պարտեզն պոկած սբուլ եմ, բաղեթրած բլբուլ եմ, պարտեզն պոկած սբուլ եմ, լավ, լավ, միշտ երկը մի անգամից, թամամ աշխար բդուտ է կա, չտողի հաբաշնազանի, չտեսակ ուտի տարի պես։ Լավ, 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 դու լապատի շատ պտուտ գաս, Սասի ջան, ասում, որ խայտարակեր ես ամանակ։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, Սասում։ Ազատ ժամանակ սիրում եմ երկել մենակ ետ։ Հենց ազատ ես սկսում ես երկել։ Ոչ ազատ ժամանակ որտեղ եք սովորում։ Ոչ ազատ ժամանակ սովորել եմ, այսինքն սովորել եմ, հիմա չեմ սովորում։ Եվ քանի որ մենք էլ ենք ազատ քո ազատությամբ, մեզ ազատազրկի քո երկում։ Սասուն, հաջան։ Խնդրեմ։ Ամպեց կորավ լուս ընկան, արտեր մտելքուն։ Ամպեց կորավ լուս ընկան, արտեր մտելքուն։ Հարտով կանցնի իմ ճամփան, կերթամ յարիստուն։ Հարտով կանցնի իմ ճամփան։ Լավ, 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 դու տես տեղ չես հասնի այդ երգով, այդ արտով որ գնաս, այդ երգելով չես հասնի։ Սիրուն էր մի քեղենա, որ ես իմ յարին եմ գովում, սիրուն էր մի քեղենա, որ ես իմ յարին եմ գովում, դուք իմ դարդը չեք։ Անի ջան, սիրուն էր միք ինչ? Միք նեղենա։ Բա ինչի ես երգում հեղենա։ Շփոթվեցի։ Ուրիշ ինչ ունեք։ Սայատ նովա երգեմ, Թամամ աշխար։ Լետել երգենք։ Թամամ աշխար բդուտ է կա, չէ մի ուրիշը փորձի, մի ուրիշը փորձի, չէ տեսակ հոդի տարի պես։ Միրեպե, միրեպե, ինչ եք ասում։ Ասեմ մի ուրիշը փորձի, հետ թող։ Ուրիշ երգ։ Ուշադիր, ուշադիր հավաքվի նոր։ Էստրադային կլինի երգեմ։ Բայց ժող նախագիծ ես եկել, Անի ջան, էստրադայինը ստեղ բացարձակ կապ չունի։
ես, մի նոր էջից գրում եմ ես որ, միայն քեզնով ծաղկում եմ ես որ, քեզնով ծաղկում է կյանքը իմ ես, բացված ծաղիկ դու հողը իմ ես, հենց այդ էջում ես կգրեմ որ, միայն քեզնով ես կծաղկեմ թե, ողջ աշխարհի կանձնել ինձ տա ես, ոչ մեկի հետ չեմ փոխի նրան, այս պարտեզի ծաղիկներից հենց ինձ ընտրեցիր, հավերժական սիրո երդում դու ինձ տվեցիր. Լավ բալես, լավ, հնդկական ֆիլմեր սիրում եք։ Իսկ պարելու հետ ո՞նց եք, չէ՞։ Լավ, հիմա խնդրում եմ կատարեք այն երգերը, որը ի սկզբանե թվարկեցի։ Դու մի երազ դու անհաստենչանք, ու մեզ սիրում ու մեզ դու տենչում, դու մի կարոտ դու անհաստանջանք, ու մեզ սիրում ու մեզ կարոտում, Եկա ասա հոգիս ու մեզ սիրում, նա իր հոգիս դու ինձ հիմա, նա իր շպտար դու իմ հոյ սանգին, ասես լինես դու մի շող գարնան, հենց նորիչած երկրից երկիր։ Այդ արդեն Ռուբեն Մատևոսյանցի չէ՞, Եգոր Սանգին։ Ինձ հետ երկիր։ Տպզանք երկուսով։ Ուս ենց։ Դու քո երկով ինձ կանչեցիր։ Շնորհակալ եմ, որ դու կանչեցիր։ Որ ասեմ, ոչ կնեղանաս։ Չէ։ Լուք, աշկեն հետ արգի ձևի ստել, սա գործում ես, բայց ժողորդականը քոնը չի։ Ոչ ինչ։ Միս ես գլուխըտ խպի գլխիս։ Բատ ես հնդկական կինոներում ալնում, դու ես սիզգացի ոտ եսում, միաս խպի, խպի։ Բայց մենք հայինք, չէ։ Ես երևի ժպիտս միայն։ Այս նախագծի շրջանակներում կարևոր է ոչ միայն մասնակցի ձայնը, այլև նրա մարդկային գործոնը, որպեսզի կարողանաք ճանաչել նրանց, պետք է հետևեք թե օրագրերին, թե Շանթի պաշտոնական կայք էջին, www.shanttv.com։ Շեկոյան Դավիթ, քաղաք Երևան, ապրում եմ Երևանում, ծնվել եմ Երևանում։ Ընդհանրապես կարում եմ պայուսակներ, պատվերով։ Բարել սովորել եմ հայրիկիցս մոտ 11 տարի առաջ, բավականին փոքր էի, 17 տարեկան երևի, 17-16 տարեկանից, կարել եմ ընթացքում զուգահեռ դրան սովորել եմ խոհարարական ուսումնարանում 5-րդ կարգի խոհարարան դիպլոմով։ Գնահատականներս էլ գերազանցեր։ Մոտավորապես 2003 թվականից որպես վարպետ եմ աշխատում արդեն, բավականին մեծ աշխատանքային փորձ ունեմ։ Այս մասնագիտությունը ինձ համար առաջնային չեմ համարում, որպես ապրուստի միջոց, ես ասում են արհեստավորը մինչև կեսօրը սոված մնում, սուտ դրա համար ոչ միայն, նաև սիրում եմ, սիրով եմ անում, իսկ արհեստը թե արվեստ իմ կարծիքով արհեստա, որովհետև ես զբաղվում եմ նաև իրական արվեստով, դա երգն է։ Ժողովրդական երգը լսել եմ մանկուց
մամայից, տատիկից, դենց սիրել եմ սերում ունեց է դեպի ժորդական երկը, ու հիմա էլ աղջիկ սա երկում, ժորդական երկեր չէ՞ն։ Հա։ Երկես մի բան։ Հա։ Ցիկի-ցիկի ինչ է, սերս վանքում տատելու մայր։ Սեպացում։ Լավ, ցիկի-ցիկի երկ։ Ցիկի-ցիկի տան է, ցիկ տան է, լեցուն է երկն է, հորին է։ Փոքր տարիքում նկատվեց իր ձայնային տվյալները, ու ինքը հաճախեց Ջիվանու աշուղական դպրոցում շատ լավ էր երգում, առաջարկեցի, որ ինքը երգեր մենակատա, ամաչեց ու չերգեց դրանց հետո։ Ամաչում էի բեմ դուրս գալուց, մենակ երգելուց, հիմա Ջիվանու անվան աշուղական դպրոցից դուրս եկա, գնացի թատերական խմբակ, 5 տարի սովորեցի, ու իմ կարծիքով հաղթահարեցի բեմ դուրս գալու արգելքը, զգացողությունը։ Հիմա տեսնենք ժողովրդական երգիչ նախագծի ժամանակ բեմ դուրս գալուց առաջ կհաղթահարեմ այդ զգացմունքը, թե ոչ։ Ուրիմ նազելի նայիր քո դիմաց վիրավոր ավեր իմ սիրտն եմ բացել Ախ նավիրական, ինձ քո գիրքը բաց, և գուրգուր իր ինձ, ես շատ եմ լացել։ Լավ, Դավիթ ջան, լավն այս ելևէջները շատ լավն է, շատ փափուկա, անցումները դուրս գալիս են, չեմ խոսում ճիշտ ու սխալի մասին, ասում եմ, այն ինչ որ ես զգացել եմ, շատ լավնա, ներսդ հետաքրքիր է, հետաքրքիր ներս ունես, ռոմանտիկ ես, լիքը բաներ տեսնում ես, որ կարող ես չտեսնեմ, դա իմ համար շատ կարևոր է, իսկ եթե տեսնում ես, ինչ որ բաներ կա, որ կարողանում ես նույնիսկ դրա մասին արտահայտվես, քո կթած ֆորմայով, որովհետև դու չես ունեցել ուսուցիչ, դու ինձ հետաքրքրեցիր, ես քեզ ասում եմ այո, ես ասում եմ այո։ Դավիթ ջան, ես լեմ ասում այո, ինքնուս լինելով հանդերձ, լավ ներկայացար ամեն դեպքում, չհաշված թերությունները, այո։ Ես լեմ ասում այո, Դավիթ։ Նոր գարուն, նոր եթերաշրջան, նոր շնչառություն, հետևեք մեր ժողովրդական ընթացքին։ Իմ զարուհի գեղեցիկ, փայլում ես դու միշտ, ով քեզ նման յար ունի, բախտավոր է միշտ, հարսնացու ես դու արդեն, Փառավոր մի հարս, թող բոլոր մարդիկ օրնեն ամուսնություն այս։ Աշու զարգի լարերին քո սազի, թող թնդա երգն ու պարը հայ ազգի, ճամփան միշտ վարդերով թող բացվի, մեր անուշ հարսի։ Լավ, Ռոման ջան, ասեք, լսում եմ ձեզ։ Բարեն մի հատ ջան էլ դու ինձ ասեիր։ Ասեք ջան։ Ջան։ Այլ ջաներով խոսանք։ Առաջի փուլի համար ես ասում այո։ Ջան, ես էլ եմ ասում այո։ Շատ շնորհակալ եմ։ Ես ասում եմ ոչ, այո։ Ջան, ջան, մի հատ հաջողություն։ Բարի մոտիկ մի հատ ջան ասա, գնա ադուշի։ Ջան, ցավը տանեմ, ջանը տանուշ, աղջիկ ջան։ Մի հատ երկու ջան, լեր մոտիկ։ Ախ։ Սիրուներ մի քնեղենա, որ միշտ իմ յարին եմ գովում, Սիրուներ մի քնեղենա, որ միշտ իմ յարին եմ գովում,
դուք իմ դարդը չեք իմանա, ենտի արիս եմ գովում, ենտի պերուս եմ գովում, սիրունի արիս եմ գովում. Ոխ, մեկ ընձ ինձ ինձ գովար էլի, մեկ ինձ ինձ գովար, միս երկը որնա։ Լրը երկըտ։ Կնդրեմ։ Բլբուլ էլ ինչ ես երկում, ալվարդըց թարամել է, ում ես գովում գորովում, սիրույարըտ թոշնել է, ում ես գովում գորովում։ Լավ, լավ։ Ես ասում եմ ոչ, դուք պատրաստ չեք այսօր։ Արժան ոչ։ Արսեն ջան, ոչ։ Ասում են ամեն ինչ համեմատության մեջ է, գեղեցիկ և ընկալելի, բայց լինում է այնպես կասինգների ընթացքում, որ միևնույն երգը մենք լսում ենք 10, 20, 30, 40 ու բյուր սուն անգամներ։ Չեմ կարծում այսօր բացառություն լինի և մի երգը մենք հաստատ մի քանի սուն անգամ լսելու ենք։ Զեփյուրի նման, մեղմիկա նման, սարերիս գիշնեմ, նստեմ քո դռան, սիրուցը թարբած ասպետի նման, եկել եմ դուրդ, մեռնեմ քո դռան, ու քեզ կհասկեմ գիշեր ու ցերեկ։ Անունս Հրաչ է, 26 տարեկան եմ, ապրում եմ Նոր Խարբերդում, փոքրուց երաժշտությամբ եմ զբաղվում, ծառայել եմ Քելբաջար։ Մի տարի ծառայելուց հետո ինձ տվեցին հնարավորություն լինել մուզ զվոդի որպես ղեկավար մաեստրո։ Բացի երգ երաժշտությունից ունեմ նաև բազմաթիվ նախասիրություններ, որոնցից են քանդակագործությունը, շատ-շատ եմ սիրում ծաղիկներ։ Շատ ա սիրում ծաղիկներ, նույնիսկ ինձանից շատ ա սիրում, երբեմն նրանց հետ խոսում ա, շատ գեղեցիկ արտահայտություններ ա անում, ես էլ խանդում եմ, ասում ինձ էլ ասա տենց արտահայտություններ։ Ես գիտեմ ամեն ծաղիկի լեզուն, իմ ծաղիկների, մշակված ծաղիկների, բոլորի լեզուները, ես նրանց հետ խոսում եմ, որտեվ ամեն ծաղիկ ինքը շնչավոր ա։ Քանդակագործության մեջ շատ-շատ եմ սիրում, երբ որ ես ինքս եմ ստեղծում ինչ-որ մի գործ։ Շատ-շատ եմ սիրում քանդակագործությունը, որովհետև այդ ամեն մի գործը պատրաստելուց ահագին կյանք կա դրա մեջ։ Ժողովրդական երգի հանդեպ սերս ժառանգել եմ պապից, պապից շատ լավ ձայն ա ունեցել, նվագել ա դուդուկ, քանի որ ես իմ ապագան տեսնում եմ երգ երաժշտության մեջ, որոշել եմ շարունակեմ մինչև վերջ, պայքարեմ մինչև վերջ։ Ինքը սկզբում շատ էր քաշվում, մտածում էր, որ չի ստացվի, չգիտես ինչի համաչում էր քաշվում էր, բայց ես իրան կողքից շատ եմ ասել, որ դու հաստատ կարաս, հաստատ քո մոտ կստացվի։ Եվ այսօր որոշել եմ մասնակցել ժողովրդական երգիչ նախագծին։ Եթե ես գայի մի փոքր, որ ինքը նախագծի համար չէր, ինքը չէր գա, հաստատ ինքը կարա, ու մեծ սպասելիքներ ունենք դրա հետ կապված։ Սիրուններ մի կնեղենա,
որ ես իմ յարին եմ գովում, սիրուն էր միկ տեղենա, որ ես իմ յարին եմ գովում, դուք իմ դարդը չեք իմանա։ Ասում եմ այո, բայց հույս ունեմ, որ մյուս փուլին, երբ որ, չգիտեմ ես իմ ընկերները ինչ կասեն, խնդրում եմ ես ամեն ինչին լուրջ վերաբերեք, որտեվ ունես ինչ-որ լավ բան, բայց միջև ստեկալը մի խոսքով մաքրի ու եթե տա աստված անցնես, մի խոսքով հելը որ ասում եմ այո, բայց անպայման հիշվոր դեմ ունես եվս պուլեր, որոնք կարան մի սենց ամբողջությամբ լիքը ոչեր տրվենք ես։ Այո, ես ասում եմ այո, տեղ կան զարգանալու չեմ կասկացում։ Այո։ Լավ չի երկեցիմ, ես իմ երկելուց գող չեմ, կաշխատեմ ամեն ինչ անել, որ ժուրի այդ ասած այոն լիովին այո դառնա։ Անժելիկան եմ, 18 տարեկան, սովորում եմ Երևանի Փանոս Թրլեմեզյանի անվան պետական քոլեջում, շատ եմ սիրում նկարել, ուզում եմ դառնամ դիզայներ, հագուստի մոդելավորող, դրա համար ընդունվել եմ այստեղ, բայց նաև երգը զբաղեցնում եմ կյանքում շատ մեծ տեղ, շատ եմ սիրում երգել ու փոքր տարիքից երգել եմ, ժառանգել եմ երգը մայրիկիցս, մայրիկս ինձանից լավ էր երգում, հայրիկս դեմ եղավ, երևի դրա համար չի շարունակել։ Նկարչության առումով ժառանգել եմ պապայիցս, հայրիկը շատ լավ է նկարում, սակայն նույնպես չի շարունակել։ Ի տարբերություն ծնողներիս, ես աշխատում եմ երգի և նկարչության գծով, որտեղ շատ եմ սիրում։ Մասնակցել եմ X-Factor նախագծին, սակայն երկրորդ փուլից դուրս եմ մնացել։ Երևի տարիքն էր պատճառը, որովհետև 17-ս դեռ չէր լրացել։ Հուզվել էի շատ, ոչ են այն պատճառով, որ ես չանցա, այլ որովհետև ժյուրին ինձ ասեց, որ ես երգի հետ ընդհանրապես կապ չունեմ, այդ բառերը ինձ շատ էին խոցել, դրանից հետո որոշել էի, որ վերջ, ոչ մի նախագծի չեմ մասնակցելու այլևս, չնայած նրան, որ ես շատ հիասթափված էի և կարծում էի, որ այլևս չեմ մասնակցի ոչ մի նախագծի, երբ որ մեկնարկեց ժողովրդական երգիչ երրորդ եթերաշրջանը, իմ կուրսեցիները, ծանոթները, բոլորը ասում էին, որ դու պետք է գնաս, որովհետև քո մոտ ավելի լավ է ստացվում ժողովրդական երգը։ Ճիշտ է, մենք այդքան լավ չենք հասկանում երգից, բայց ինքը որ երգում է, մենք հաճույքով լսում ենք, հանգստանում ենք, տեսակ նկարելը ավելի հաճելի է լինում։ Ճիշտ ասած, ինձ համար կապ չունի, թե արվեստի որ ճյուղում ես առաջընթաց կունենամ, դա կլինի նկարչությունը, երգը, թե ինչու՞ չէ նաև դերասանությունը, որովհետև ես ինձ տեսնում եմ արվեստի մեջ, ես արվեստի մարդ եմ, ճիշտ ասած, և բոլոր իմ երազանքները կապված են արվեստի հետ, թե ինչ կլինի, ապա ինչ գիտեմ։ Մենք գիտենք, որ նա հաջողությունների կհասնի և միշտ իր հետ կլինենք։ Ես քուղի մեթ հանչիմ գիտի ճավահիր քարի նմանիս, ես քուղի մեթ հանչիմ գիտի ճավահիր քարի նմանիս, տեսնողի մեջ լում կուշինիս, լելուդի դարի նմանիս, տեսնողի մեջ լում կուշինիս, լելուդի դարի նմանիս։ Մի հատ ինչ ուրիշ բան կերգեք։ Մշուկելներ երկու գետ, մեկ մուրատ, մեկ մեղրակետ, դաշտից գիչնին առահետ, առնիմ սիմյար մտնիմ գետ, մշուկելներ երկու հարս, մտել են գետ կլող են, հելել են ապկը,
են։ Լավ, Անժելիկա ջան։ Ես ասում եմ այո։ Այո, դրա մասին ոչ մի խոսք։ Ե մի սիսիր, նկարելու ժամանակ էլ դու պետք է երկես։ Երկում եմ ես։ Դուք ինչ եք ասում։ Անժելիկա ջան, ես քեզ այո եմ ասում, բայց այդ այն լիարժեք այո չի։ Լավ աշխատի, մյուս անգամ ապացուցի, որ իրոք այդ այոն այո է։ Շնորհակալություն։ Լսումները շարունակելի են։ Սպասեք նոր ձայների, ժողովրդական նոր խաղիկների եւ մի մոռացեք, որ միայն Շանթի եթերում կարող եք լսել ձեր հոգու երգը։ Կհանդիպենք։